Աղաջայան Վաղենակ Պրոշանի կոյնակի գործանում եմ աշխատում 12 տարի, նման բան չի եղել, որը ֆուրերը գնան, ճամփին կանեն, ինչ-որ խնդիրներ առաջանա, բայց հիմի արդեն մոտ 2 ամիս է, արդեն տենում ենք, որ խնդիր առաջանում, մենք էլ կմնանք անաշխատանա, անգործ, էտա բերման աշխատանքի է բերելու, սաղիս, մոտ 600-700 բանվոր մնալու անաշխատանք, անգործ, եթե հարցերի լուծում չտրվի։ Այո, բոլորն է գիտեք, այսօր սաղ էլ վարկերի տակ են, խնդիրներ ունեն, սաղ էլ պրոբլեմներ ունեն։ Եթե չաշխատեն, միանշանակ չեն կարողանալու իրանց հարցերը, իրանց պրոբլեմները լուծել։ Պահանջներս, խնդրանքներս, որ թույլ տան մեր բեռները անցնեն, կարողանանք մենք աշխատենք բնականում հնով։ Այս պահին դեսպանատնից դուրս են գալիս ներկայացուցիչները, ովքեր հանդիպում քննարկում էին ունենում դեսպանատան ներկայացուցիչների հետ։ Մի րոպե։ Ոչ մի բան։ Հանդիպեցին կոնսուլի հետ եւ մի քանի աշխատակցի հետ, իրանք ոչ մի պատասխան մեզ չտվեցին, ասեցին, որ փոխանցել են խնդիրը Վրաստան, մեկ էլ ասեցին գնացեք դատի տվեք։ Վրաստանում վրացիներին դատի տվեք։ Իրենք ասեցին։ Այո։ Կոնկրետով էր ասում։ Մենք կոնսուլի հետ ենք խոսում։ Այսքան բան։ Ակցիայից հետո մի քանի մեքենաներ բաց էին թողել։ Ինչքան բաց են թողել, երկու այդքան փակել են, բան չի։ Կհիշեցնեք ձեր անունազգանը։ Հայկ Շահնազարյան։ Պարոն Շահնազարյան, կառավարությունից ինչ պահանջում եք, որովհետև Պապյանն ասում է, որ տեղյակ է, գիտի, որ խնդիրները կա, ինչ պահանջներ ունեք, ասեն գիտեն, հետո ասում եք, որ գուցե առաջիկայում Նայեք, դուք իմ պատասխանը ինքներդ ձևակերպեցիք։ Ասեն գիտեն, հետո Պարոն Շահնազարյան, հաջորդիվ ինչ քայլեր եք ձեռնարկել։ մենք պատրաստվում ենք հիմա խոսենք մեր գործընկերների հետ, հետո դες կասենք ինչ քայլեր են ձեռնարկել։ Պարոն Շահնազարյան, բայց մի րոպե, դատի տալ հյուպատոսը այդպիսի բան արտա։ Խնդրում եմ մնացած հարցերը իրանց տվեք, էլի մենք ուղղակի փոխանցեցինք ինչ։ Անպայման։ Դուք չասցիք, որ այս իրավիճակ ամեն դեպքում բնական չի։ Ստայինչո մի բան այն չէ։ Ասեցին։ Եվ ինչ ասեցին։ Ասեցին մենք չենք կարող այդ հարցին պատասխան տալ, գնացեք Վրաստանում ներկայացուցիչ գտեք, դատի տվեք եւ այլն։ Ես չգիտեմ, կարելի է մենք մեր գործընկերների հետ մի թեթև քննարկում անենք, հետո ձեր հետ կխոսենք։ Ես Գինո-կոնյակի տուն Շահնազարյանի հիմնադիրն եմ։ Հիմա քանի մեքենա է ձեր ընկերությունից ընդ։ Մերը 4 կարծեմ։ Կապ չունի քանի մեքենա։ Ժողովուրդ, մնում ենք